Գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի միջև ստորագրվեց հուշագիր, որի շրջանակում Հայաստանում Արգենտինայի դեսպանության աջակցությամբ և հայկական բարեգործական ընդհանուր միության ֆինանսավորմամբ կիրառելով Արգենտինայի գյուղատնտեսական տեխնոլոգիաների ազգային ինստիտուտի փորձը ոսկեհատ համայնքում կհիմնվի ժամանակակից փորձացուցադրական այգի։ Միջոցառմանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարի պաշտոնակատար Գեղամ Գևորքյանը և Հայաստանում Արգենտինայի արտակարգ և լիազոր դեսպան Գոնզալո Ուրիո Լաբեիտյան։ Գեղամ Գևորքյանը իր խոսքում ողջունելով ծրագրի իրականացումը կարևորեց գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի և դեսպանատան աշխատակիցներից ձևավորված համատեղ թիմի կողմից կատարված քրտնաջան աշխատանքը, որի արդյունքներն ամրագրվեցին պաշտոնական փաստաթղթի ստորագրությամբ։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանը պատրաստակամություն է հայտնել մասնակցել օրինակելի լավագույն տեխնոլոգիաներով հագեցած այգու հիմնման աշխատանքներին, տրամադրելով Արմավիրի մարզի ոսկեհատ համայնքում գտնվող ուսումնափորձնական տնտեսությունից 2 հեկտար մակերեսով գյուղատնտեսական նշանակության հողամաս։ Հուշագրի նպատակն էր ստեղծելու փորձացուցադրական տարածք, որը կծառայի թե ֆերմերների տալու գյուղատնտեսական նոր տեխնոլոգիաներով մշակաբույսերի արտադրությունը, ինչպես նաև այս աշխատանքներին ներգրավել ուսանողներին և դասախոսներին։ Հուշագրով մենք նախատեսում ենք ագրարային համալսարանի հողատարածքում հիմնել փորձացուցադրական դաշտ, որը հնարավորություն կտա ավելի արդյունավետ տարածել գիտելիքը, որտեղ մենք համոզված ենք, որ մենք ոչ միայն որոշ պակաս ունենք գիտելիքների, նոր տեխնոլոգիաների, նոր հնարությունների մասով, այլ նաև կարիք ունենք մեր ունեցած գիտելիքները ավելի արդյունավետ ուղիներով տարածելու։